Frauen ist man nie genau da kann nicht wo ich ein kann wo bis so können da zu mir kann kann mal wo bis Jana Surf kurz in Kiruj Arachalkutsun kam Arush kann da zu tun ich muss mir mal sagen wo Hayastani Hara Petition ich kann zu mir die Arasnaki Ushalutian Kendonum in Haka Korruption mit Jusarum nere Եվ Հայաստանի հետևողական ժողովրդավարություն, ժողովրդավարությունը դրա համար մենք ջանքեր ենք գործադրում օրենսդրական փոփոխությունների իրականացնել, եթե տեսել եք այս մեկ տարվա ընթացքում մենք հակակոռուպցիոն մի քանի օրենսդրական նախաձեռնություն արդեն ընդունել ենք, որոնք դեռևս վերջնակապատված չի այդ փուլը, և մենք պետք է շարունակենք Հայաստանում հակակոռուպցիոն գործընկերություն, հակակոռուպցիոն գործողությունները նաև մեր եվրոպացի և ամերիկացի գործընկերների հետ և նրանց փորձը հաշվի առնելով։ Այդ իմաստով, այո, Հայաստանի Հանրապետության իշխանությունը երբեք չի ասել ու չի ասել, որ Հայաստանում չկան վատ երևույթներ, ինչպես կոռուպցիան է, ինչպես մենաշնորհն է, պարզապես այդ ամեն ինչի մեջ մենք պետք է տեսնենք, թե մենք ճիշտ ուղղությամբ ենք գնում, թե չէ, երեք էր ավելի շատ պրոբլեմ, թե այսօր։ Ես կարծում եմ, որ իմ սուբյեկտիվ կարծիքով այս օրենսդրական հակակոռուպցիոն մեխանիզմները, որ մենք ներ ենք դնում Հայաստանում և որը դեռևս պետք է ներդնենք, հնարավորություն են տալիս էլ ավելի արդյունավետ պայքարել այդ ախտի դեմ։ Իսկ ցանկացած երկրում է Միացյալ Նահանգներից մինչև Ռուսաստան ու ավստրալիական կոռուպցիոն երևույթներ, բայց մի բան եմ ուզում ասել, որ որևէ մեկը ավելի շատ շահագրգռված չէ, որպեսզի Հայաստանում ժողովրդավարական արժեքները զարգանան, քան Հայաստանի որսող իշխանությունները, մենք ունենք քաղաքական կամք, մենք ուշադրիտ կլցնենք մեր բոլոր արտասահմանցի գործընկերների կառուցողական առաջարկները, և եթե կարիք լինի, նոր թափով կսկսենք այդ բարեփոխումների իրականացումը։ Ինչ են իշխանության ներկայացուցիչ, իշխանության փող կապակցված անձիկ մենաշնորներ ստացին տնտեսությունը պարոշակը։ Ես չեմ այն մարդը, որ կարող եմ բոլոր հարցերին պատասխաններ տալ, նրանք ստեղծում են, չեն ստեղծում, կամ բարեխիղճ են, թե բարեխիղճ չեն, դրա համար երեք Արտակ Շաբուրյան այստեղ խոսեց, Ռաբեր Պաշտոնյանը խոսեցին, ես ամբողջական ինֆորմացիան չունեմ և չեմ կարող բոլոր հարցերին պատասխան տամ, ես կարող եմ ընդհանուր իշխանության փիլիսոփայության մասին խոսել, ես որպես ազգային ժողովի նախարարի տեղակալ կարծում եմ, որ մենք բոլորս պետք է շահունակաբար օրենսդրական բազա ստեղծենք, որպեսզի կոռուպցիոն, հակակոռուպցիոն գործընթացը մեր մոտ խորանա։ Եթե ևս մեկ անգամ կկրկնեմ, եթե մենք համեմատության մեջ նայենք 2 տարվա առաջ, 3 տարի կամ 4 տարի առաջ օրենսդրական բազան և այսօր, բնականաբար ևս մեկ անգամ կկրկնեմ, եթե մենք համեմատության մեջ նայենք 2 տարվա առաջ, 3 տարի կամ 4 տարի առաջ օրենսդրական բազան և այսօր, բնականաբար մենք կարող ենք արձանագրել այն դրական փոփոխությունները, որ կան։ Ես կարծում եմ, որ իրարկումը այլ բան է։ Եվ մենք օրենքը դրա համար է, որպեսզի կիրառվի, և չի կարող օրենքը չկիրառվի։ Եվ մենք կարող ենք ասել, որ այո, մենք ունենք դրական տեղաշարժ։ Բավարար է, թե բավարար չէ, իհարկե մեզ էլ չեն բավարարում, բայց մի բան փաստ է, որ Հայաստանի Հանրապետությունն է առնվազն հանրապետական կուսակցության իշխանության տարիներին քայլ առ քայլ իրականացնում է բարեփոխումներ հակակոռուպցիոն ոլորտում, և դրանք պետք է լինեն շահունակական, և մեզնից որևէ մեկից որևէ մեկը ավելի շատ շահագրգռված չէ, որպեսզի մենք գնանք այդ ճանապարհով։ Մյուս կողմից ԱՄՆ հարգարժան դեսպանի քննադատությունը, մենք ընդունում ենք իգիտություն և կարծում ենք, որ մենք պետք է շահունակենք մեր գործընկերների հետ քայլեր ձեռնարկել, որպեսզի Հայաստանի հետևողական ժողովրդավարությունը ժողովրդավարացումը շահունակի։ Դեսպանը նաև խոսել է ժողովրդավարության հայկական այսպես իրականության ամենացավոտ խնդրի մասին, զսպումների, հակակշիռների, սեփական համակարգի բացակայության ըստեղության նա անհրաժեշտ է համարում դրա ձևավորումը, նաև իշխանության թևերի տարանջատումը, և ըստեղության նա մատնանշել է իշխանության չարաշահման մասին, այս չափ չարաշահումը մտահոգի չհամարելով։ Դուք խոսում եք օրենքների բազայի վերաբերյալ, մենք տեսնում ենք, որ օրենքներով հիմա ըստեղության ամեն ինչ հարմարվեցվում է Սերժ Սարգսյանի վարչապետությանը։ Նախ համամիտ եմ ձեր վերջին ռեպլիկի հետ, և երեկ ես իրա վերաբերյալ արտահերտ ելույթ եմ ունեցել ազգային ժողովում, և խոսել եմ, որ սա ոչ վարչապետական, ոչ էլ սուպեր վարչապետական համակարգ է, սա խորհրդանական համակարգ է, որտեղ գործադիրը պետք է ունենա հասկանալ, ինչպես ունի բոլոր խորհրդանական երկրներում, Գերմանիայից մինչև Հնդաստան, սա մեկ, և այդ շահարկումները, որ կոնկրետ անձին են համապատասխանեցնում, իրականության հետ չեն համապատասխանում և անհիմն ու անհետ են։ Սա մեկ։ Երկրորդ ինչ վերաբերում է առաջնահերթությանը, հակակշիռներ, ապա այո, դա ամենաշատը մենք ենք դա
Եվ հենց դրա համար էլ մենք իրականացնում ենք հստակ գործընթացներ, որպեսզի պարլամենտական համակարգում ավելի հստակ լինի իշխանությունների տարանջատումը, եւ դրանով է պայմանավորված նաեւ բարձրագույն դատական խորհրդի ստեղծումն ու բարձրագույն դատական խորհրդի ընտրությունը, որը ոչ թե ինչ-որ մեկին կիս մարմինն է, առանձին անկախ դատական իշխանություն է։ Եվ այսօրվա օրենսդրական ոչ գործընթացը, որը իրականացնում է Հանրապետության նախագահի գլխավորությամբ, ասենք նրա քաղաքականության առաջարկման մասին, այս չափ չարաշահումը մտահոգի չհամարելով, դուք խոսում եք օրենքների բազայի վերաբերյալ, մենք տեսնում ենք, որ օրենքներով հիմա ազգայության ամեն ինչ հարմարվեցվում է Սերժ Սարգսյանի վարչապետությանը։ Նախ համամիտ եմ ձեր վերջին ռեպլիկի հետ եւ երեկ ես լավ վերաբերյալ արտահերտ ելույթ եմ ունեցել ազգայանում եւ խոսել եմ, որ սա ոչ վարչապետական, այլ սուպեր վարչապետական համակարգ է, սա խորհրդանական համակարգ է, որտեղ գործադիրը պետք է ունենա հասկանալ, ինչպես ունի բոլոր խորհրդանական երկրներում, Գերմանիայից մինչև Հունաստան, սա մեկ։ Եվ այդ շահարկումները, որ կոնկրետ անձին են համապատասխանեցնում, իրականության հետ չեն համապատասխանում եւ անհիմն ու անհեթեթ են, սա մեկ։ Երկրորդ ինչ վերաբերում է առաջնահերթությունները, հակակշիռներ, ապա այո, դա ամենաշատը մենք ենք դա ուզում, եւ հենց դրա համար էլ մենք իրականացնում ենք հստակ գործընթացներ, որպեսզի պարլամենտական համակարգում ավելի հստակ լինի իշխանությունների տարանջատումը, եւ դրանով է պայմանավորված նաեւ բարձրագույն դատական խորհրդի ստեղծումն ու բարձրագույն դատական խորհրդի ընտրությունը, որը ոչ թե ինչ-որ մեկին կիս մարմինն է, առանձին անկախ դատական իշխանություն է։ Եվ այսօրվա օրենսդրական ոչ գործընթացը, որը իրականացնում է Հանրապետության նախագահի գլխավորությամբ, ասենք նրա քաղաքականության արդյունքում, մենք այսօր աստիճանաբար գնում ենք հստակ իշխանությունների տարանջատման սկզբունքի։ Այո, առանց իշխանությունների ամբողջական տարանջատման, առանց երեք անկախ իշխանությունների մենք չենք կարող խոսել ժողովրդավարության մասին, եւ հենց Հայաստանի Հանրապետությունը եւ ազգային ժողովը դրա վարապետությունը մենք դա ենք ասում։ Բայց մենք ինչ ենք դեր բարձրագույն դատական խորհրդի նախագահը եւ բարձրագույն դատական խորհրդի անդամը։ Եւ հենց դա է նպատակն եղել, որ մենք ունենանք անկախ դատական իշխանություն։ Այսինքն, ընդունելով պարոն Դեսպանի առաջարկությունները, կարող ենք փաստել, որ այն, ինչ որ մատնանշում է պարոն Դեսպանը, Հայաստանի իշխանությունները արդեն դա նախաձեռնել են եւ այդ ուղությամբ գնում են։ Եվ մեր քաղաքականությունը հենց միտված է նրան, որպեսզի ա) օրենսդրական բազա ստեղծենք հակակոռուպցիոն միջոցառումների համար, բ) օրենսդրական բազա ստեղծենք դատական, գործադիր եւ օրենսդիր իշխանության ամբողջական տարանջատման համար։ Ինչ ենթակաս հանրապետականի բարեփոխի ջանքերի կորուպցիան խորանում է եւ պաշտոնական վիճակագրությունն է դափաստում։ Ես չգիտեմ այդ պաշտոնական վիճակագրությունը որտեղից է, ես նման տեղեկություններ չունեմ, ես մի բան կարող եմ ասել, որ հակակոռուպցիոն միջոցառումներն են խորանում։ Հակակոռուպցիոն միջոցառումներն են խորանում եւ դրա համար եւ հանրապետականը եւ Հայաստանի իշխանությունները անում են հնարավորինը եւ շարունակելու են անել։